Խոսում են պատանիներն ու երիտասարդները, իրենց հաջողված նախաձեռնություններն ու փորձառությունը ներկայացնում են ավագ սերնդին։ Նրանց լսելու ու խորհուրդներ տալու են եկել հայկական առաջատար ընկերությունների ներկայացուցիչներ, գործարարներ ու մտավորականներ։ Վարդենի Սում մեկնարկել է «Դեմ առ դեմ» սերունդների երկխոսություն մարզային ֆորումը։ Բեմից խոսում են ոչ թե պրոֆեսիոնալ սպիկերներ, այլ սկսնակ երեխաներ, երիտասարդներ, որ ինչ-որ բանի են հասել, բայց իրենց ոչ մեկ դեռ չի տվել հարթակ, մենք որոշել ենք տանք հարթակ, որ իրենք կիսվեն իրենց փորձով։ Ֆորումին մասնակցում է շուրջ 400 երիտասարդ Հայաստանի տարբեր մարզերից և ջավախքից, խոսնակները 8-ն են։ Արամ Աղեկյանը պատմում է իր ներքին գետաշեն ցանցային միասնություն նախաձեռնության մասին, որը կրթական ու սոցիալական նախագծեր իրականացնելուց բացի աջակցում է համայնքային տարբեր խնդիրների լուծմանը։ Այս պայմանագրությամբ ակտիվ աշխատանքներ ենք տանում, կարելի ասել հաջողել ենք, որտեղ բավականին մեծ ու փոքր աշխատանքներ ենք իրականացրել, սեմինարներ, տարբեր միջոցառումներ, այս պայմանը նաև իրականացնում ենք մեր համագյուղացու վիրահատության համար անհրաժեշտ գումարի դրամահավաքը։ Սերունդների միջև գործակցությամբ հնարավոր է կոտրել կարծրատիպերը, ֆորումի կազմակերպիչների համոզմունքն ու նպատակն է ավակներն ու երիտասարդները միմյանց բացահայտելու և աջակցելու անհրաժեշտություն ունեն։ Երիտասարդության կոչն է ավագ սերնդին, որ մենք պատրաստ ենք համագործակցել, օգնեք մեզ, կոպիտ ասած ճակերտավորը օգտագործեք մեզ, մենք պատրաստ ենք միանալ խնդիրների լուծմանը և ավագ սերնդին հաղորդագրություն ուղարկել, որ երեխաներին դիտարկեն ոչ թե որպես ապագա, այլ արդեն ներկա, այն կարծատիպը, թե ապագան են, հետաձգում է այդ գործերը, բայց հենց հիմա երիտասարդները պատրաստ են մեծերի հետ համատեղ նախագծեր անել։ Շատ հաճախ երիտասարդները ունեն մեծ պոտենցիալ, ունեն մեծ գաղափարներ, բայց չեն կարող իրականացնել, որովհետև ունեն մեծահասակների կարիքը, իսկ մեծերին շատ հաճախ պետք են, որ էնտուզիազմով լցված երեխեք լինեն ու չեն էլ մտածում, որ դա կարող են երիտասարդներ լինել, առավել ևս մարզեցի երիտասարդներ։ Երիտասարդների նախաձեռնությունները հետաքրքրում են ավակներին, աջակցության պատրաստակամություն են հայտնում, ապագայում արդեն համատեղ ծրագրեր իրականացնելու ակնկալիքով։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։